կալանավորման օրերին էլ տարբեր գնահատականներ հնչեցվեցին, որ սա ամենևին քաղաքականության հետ կապ չունի, Դավիթ Համբարձումյանն այդ կշիռը չունի, բայց ամեն դեպքում Համբարձումյանը կալանավորված է։ Նախ եւ առաջ ուզում եմ իմ լիակատար աջակցությունը հայտնեմ եւ Դավիթին Համբարձումյան եւ Հայաստանում այսօր բանտարկված բոլոր քաղաքական բանտարկյալներին, ուզում եմ իմ համերաշխությունը կրկնել Նարեկ Սամսոնյանին, ով հիմա հացադուլի մեջ է նաեւ քաղաքական հետապնդման արդյունքում։ Իհարկե նաեւ մեր համերաշխությունը հայտնենք Բաքվի բանտերում նստած մեր հայրենակիցներին, որովհետեւ իրականում այս գործերը նորից կրկնեմ, որ փոխկապակցված են, պարզապես Նիկոլն ու Ալիևը որոշել են, թե հայերի որ մասը պետք է նստի Բաքվում եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը նստեց Բաքվում, մյուս մասով պետք է նստի եւ դատվի Հայաստանում, Դավիթը եւ մնացած տղաները, սրբազանները, ընտրված այլ համանքապետեր այսօր քաղաքական հայացքների համար հետապնդվում են։ Նույն զավեշտալի է լսել իշխանական քարոզիչների այդ էժանագին պնդումները, որովհետեւ անկեղծ խոսանք, Հայաստանում դնում ենք մի կողմ իրավիճակ, աշխարհում չկա մեկ երկիր, որտեղի իշխանությունը ընդունի, որ կա քաղբանտարկյալ։ Բելարուսում հարցնեք, Հյուսային Կորեայում հարցնեք, Ադրբեջանում հարցնեք, Թուրքիայում հարցնեք, ոչ մի բռնատեր ավտորիտար կառավարիչ կյանքում չի ասի, որ կա քաղաքական բանտարկյալ, եւ այդքանով կընդգծի, որ այո, քաղաքական բանտարկյալներ կան։ Եվ Հայաստանում անկախ նրանից թե ով ինչա պնդում կամ ով ինչա ծլվելում կամ համեկը ինչ որակի լապշա է տորեփում ու կախում մեր խեղճ հայրենակիցների ականջներին, ցավոք սրտի Հայաստանը դասվում է այն երկրների շարքին, որտեղ կան քաղաքական բանտարկյալներ։ Եռակի զավեշտալի է, որ այդ ամենը տեղի ունենում Եվրոպայի խորհրդի տարածքում, Եվրոպայի խորհրդի անդամ հանդիսացող երկրի դատաիրավական համակարգի ձեռքերով։ Դավիթի գործը ոտքից գլուխ քաղաքական է։ Ով որ կասկածում է, բայց ունի ենթադրենք առողջ բանականության նշույլներ, եթե նոր տարվա ալկոհոլը եւ բուդը ամբողջությամբ չեն սատկացրել իրենց գլխուղեղի գորշ բջիջներին, ապա կարող է հետեւյալ հարցի պատասխանով ինքը որոշում կայացնել։ Դավիթը քաղաքական բանտարկյալ է, թե չէ։ Առաջինը, ինչու 18 թվականին վերագրվող դեպքերի հետ կապված Դավիթը նստեց 25 թվականին 7 տարի լուրջ, ինչպես կասեր իմ նախագահ իրոք, 7 տարի հետո պետք է նստեր։ Երկրորդ հարցը, ինչու եթե կարող էր Դավիթը դատվել այդ հոդվածով, ենթադրենք պետք է դատվի մինչև 6 տարի ժամկետով, այդ դեպքում ազատ կարձակվեր, իր վրա կտարածվեր ամնիստիան, իսկ 6 տարի 3 ամիս ժամկետով դատվելու դեպքում դուրս չի կարող գալ բանտից։ Այդ էլ է պատահական լուրջ։ Երրորդը, արդյոք Դավիթի գործը չի ակտիվացել այն ժամանակ, երբ որ Դավիթը համաձայնեց, համարձակվեց, արիություն ունեցավ լինելու հանրապետական կուսակցության, իսկ 4 ամիս ուշացումով միացյալ խորհրդարանական ընդդիմության վարչապետի թեկնածով։ Այդ էլ է զուգադիպություն, հա։ Այդ դիտավորյալ արեցին, որ հետո ներկայացնեք։ Դե կներեք, հենա ինձ կներկայացնեն, ես այդ բանը քաղաքական բանտարկյալ ես եմ եղել, տնային կալանքի տակ Դավիթս չնեղանա, լավ, դա կարելի էր այդ հարցը, այդ լավությունը կոպիտ ասած վարչապետ ներկայացնելու ուրիշ մարդկանց վրա էլ նաև անել, էլի։ Դա այդպես չի աշխատում, այսինքն ոչ մի հիմնավորում, որ փորձում են այդ իշխանական քարոզիչները կամ իշխանության ղեկը զավթած դատաիրավական համակարգի պատասխանատուները բերել, չի դիմանում քննադատությանը։ Նորից կրկնեմ, եթե նոր տարվա խոզի բդի յուղը եւ ալկոհոլը չի սպանել իրենց գորշ բջիջների վերջին խմբականակը, որ գուցե միտեղ ուղեղի ծալքերում մնացել է, ակնհայտ է, չէ՞, որ Դավիթի եւ մնացած բոլորի պարագայում, ասեմ, Դավիթի առիթով ենք մենք հավաքվել, բայց ուզում եմ սա հստակ շեշտենք, մենք միայն Դավիթի համար չենք հավաքվել, ամեն նմանատիպ ակցիա լինի, Նարեկենս դատը, սրբազանների դատը, դա ազատություն է բոլորի համար եւ ամենակարևորը, ինչպես Հանրապետականը եւ Սերժ Սարգսյանը մեր եզրափակիչ տարեվերջան ուղերձում ռոլիկում ասեցին, այս տարի ազատություն երկրին, որովհետեւ այս տղերքը անազատ են, որովհետեւ երկիրն է անազատ։ Եվ այս հարցերը փոխկապակցված են, ոչ մեկ չմտածի, կներես Զարջան, որ սա պրոստա լոկալ ակցիա է, մենք եկել ենք ընդամենը քաղաքական բանտարկյալների համար ենք պայքարում։ Ոչ, սա ընդդիմության, հասարակության առողջ հատվածի, պետական ազգային ուժերի պայքարի շարունակություն։ Այո, Նիկոլը փորձում է մեզ տարոհել, ջլատել, բերել դատարանների դռները, հայատներում հավաքվենք, որպեսզի հրապարակներում չհավաքվենք, օքեյ, բայց դրանից երկրում կուտակած դժգոհությունը չի պակասում, չէ, երկրում ոսկլտող
ջղայնությունը անարդարությունից չի պակասում, ուզում ես տրոհի ըստ Կուխնյաների, մեկը այդ գումարային ծավալը դժգոհության շատ մեծ է։ Ո՞նց է արտահայտվում եւ ո՞նց է արտահայտվելու։ Զարջան, ակնհայտ է մի բան, եթե էներգիան չես կառավարում կամ եթե էներգիան չի ուղղորդվում, ապա այն ունակ է ցբխել։ Օրինակ, եթե լեռնային գետա այդ վժժալով իջնում է ձնհալից հետո, եթե չես կարգավորում, առաջանում է ավերածություններ, առաջանում են սողանցներ, առաջանում են ջրհեղեղներ եւ այլն։ Իսկ եթե կառավարում ես, դառնում է պիտանի էներգիա արտադրողը։ Նույնը քաղաքական էներգիայի մասին է։ Այո, այսօր գուցե ընդդիմությունը որպես միացյալ ատոմակայան չի այս էներգիան չի կարողացել կամ դեռ չի ուզում կամ դա առանձին հարց է ուղղորդել մեկ ուղղությամբ, բայց այս էներգիաները չեն պակասել, չէ։ Մենք գիտենք, որ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո մեր երկրում կուտակած զայրույթը ոչ միայն չի պակասել, այլ ամեն անգամ ավելանում է եւ մի տեղից պորթելու է։ Հայաստանը վերջի վերջո աֆղանական կաթսա չէ, կաստրուկեկական, չէ, որ ձգում ես, որ հանկարծ չպայթի։ Մենք աֆղանական կաթսա չենք ուզբեկական փլով պատրաստելու համար, մենք երկիր ենք, որը հաստատ տալու է պորթի հետ։ Լավ չի, որ դա պորթվի։ Ասածս դա է։ Պարոն Աշոտյան, իսկ ինչի կամ ում դիմաց այս բոլոր քաղբանտարկյալները, Դավիթ Համբարձումյանը եւ մյուսները ազատ կարձակվեն։ Այսօր իշխանությունը կիրառում է պատտվող դռների քաղաքականություն։ Դա առաջինը Կարեն Վրդանեսյանն էր փորձագետ նկատել, դա ինչ է նշանակում։ Այդ պատտվող դռները հյուրանոցների կամ մետրոների հիշում եք, մեկին թողում են, մյուսին բռնում են, հա։ 2 տարուց ավելի ես էի նստած, ինձ այսպես ասած թողեցին ուրիշ հսկողության ներքո, ուրիշ մարկանց բռնեցին, ուրիշ մարկանց նստում են, այսինքն այդ պատտացող դռների դա ոչ թե ռեպրեսիաների վերջի մասին է խոսում, չէ, դա հատուկ սմարթ տեխնոլոգիա է, թե ինչպես անել, որ մարդկանց վեշնի գցել այս աժիոտաժի, մշտապես լինել այս աժիոտաժի, այս ներվի մեջ, իսկ ներվ կա, իհարկե կա, ոնց կարող է չլինել ներվ։ Այս ներվը չի մարելու, այս ներվը չի տրոհվելու ըստ դատական դալիչների։ Այո, վատ է, որ այսօր այստեղ մարդիկ կան, իսկ օրինակ օպերայի հրապարակում կամ հանրապետության հրապարակում չկան, բայց ես վստահ եմ, որ օրը գալու է եւ այդ հրապարակները նորից լցվելու են, որովհետեւ անարդարության զգացողությունը ամենաուժեղ մղիչ ուժն է։ Անկամ եթե ազնիվ խոսենք, 18 թվականին էլ, չէ, իրադարձությունների մի մասը պայմանված էր նրանով, որ ժողովրդի մի մասի մոտ կար անարդարության զգացողություն, կապ չունի ճիշտ թե սխալ, սրսկված թե բնական, չոփը գերան դարձրած թե չէ, դնում եմ մի կողմ, ազնիվ խոսում ենք, անարդարությունը Հայաստանում միայն ավելանում է, հետևաբար Նիկոլ Փաշինյանի իշխանության վերջ տալու բոլոր հավանական, այսպես ասած, մեթոդները ցավոք սրտի ոչ միշտ, որտեղ ես որպես քաղաքագետ տեսնում եմ, որ եթե ինքը լավով չի գնում, խնդիրներ առաջանում, իսկ այդ գոլոշին թողելու քաղաքականությունը չի աշխատում։ 21 թվականին ընտրություններ կազմակերպեց, ափալ-թափալ, հրատապ, մենք էլ ասում ենք պետք չի դրանց մասնակցել։ Ինչի համար էին այդ ընտրությունները։ Գոլոշի թողելու։ Եղան ընտրությունները, ինքը վերան նշանակվեց։ Գոլոշին մարեց երկրում։ Սաղ ընկավ իր տեղը։ Չէ, որովհետև այդ կոնֆլիկտը մեր ճգնաժամը, մեր դժգոհությունը քաղաքական չի։ Ես որպես հայ եմ ներվայնացած, ես որպես հայ չեմ կարող նորմալ քնեմ, ոնց որ հազարավոր լիքը մարդիկ, եւ ոչ միայն Հայաստանում, Սփյուռքի վիճակը նայեք, բարեկամներ ունեք, կան չեք հարցրեք, օրինակ ես եկել են երևի նոր տարվա, ոնց եք ձեզ զգում, գլուխներդ ինչ աստիճանի այլևս։ Հա, մի բան էլ չէր, որ քթներս ցցած են, բայց լավ չէր քթներս ցցած, քան այսօր այդ մարդիկ իրանց քաղաքներում, հատկապես որտեղ կա ադրբեջանական եւ թուրքական համայնք, գլխիկորեն ման գալի, որ խուսափում են ամենաշարքային ադրբեջանցի վարորդի հետ աչքերով այ կոնտակտ ունենալ։ Այդ ճգնաժամը քաղաքական չի, չէ՞, սա այս ամեն ինչը թասիբի, ներվի, պատվի, արժանապատվության, եսի, զովաս տղերքի, կորցրած Արցախի, այս դրա մասին է։ Չկա, տեսնում եք, թասիբով տղերք են պատասխանում են ռուս լրագրողին, Ես այսօր գրեցի Սալավիովի հետ կապած, կրկնեմ այստեղ, ես մեծ հաճույքով կգնա իրան հարցազրույց կտայի, բաց խոսելու հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Ցավոք, այսօր այդ հնարավորությունը չունեմ եւ շատ զարմացած եմ, որ ռուսական քարոզիչները, քաղաքական շրջանակները դասեր չեն քաղում իրենց սխալներից եւ անհաջող ձևակերպումներով, այսպես ասենք, պարբերաբար ստանուցում են Հայաստանում ռուսաֆոբիայի բանը, կաթսան։
լավ, Հայաստանում ռուսաֆոբիան դարձել է ստահակների վերջին հանգրվանը, սրիկաների, ինչպես հայտնի ասացվածքում ասան, վերափոխեմ այդ ասացվածքը, բայց դուք եք այդ ձեր բաներով սնում, իթե չեք հասկացել, որ սա Վաստոկ ձելը տոնկը է, ժողովուրդ, դա ձեր ասացվածքն է, բայց եթե ձելը տոնկը է, խի չեք այդպես տոնկի վերաբերում, խի եք հիմքեր տալի տարաբնույթ ճտպտաններին ռուսաֆոբիան եւ երկրորդը հայ-ռուսական հարաբերություններում պակասում է լուրջ ազնիվ բովանդակային սրտացավ զրույց։ Մեր դաշտի մի մասը ցավոք սրտի չափից ավելի սերա, մյուս մասն էլ վճարված ֆոբա։ Ֆոբի եւ սերի արանքում բնականաբար կա ընկերություն, կա ռազմավարական դաշնակցություն, կա համատեղ պատմություն, մշակույթ, ապագա, անցյալ, ամեն ինչ կա։ Եվ այդ երկու բևեռների մեջ, մոլության եւ ատիացության մեջ կորում են հայ-ռուսական հարաբերությունների աղը, կորում է։ Իսկ այդտեղ այո առաջանում են մարդիկ, ովքեր ուզում են իրենց ձեռքերը տաքացնել։ Այդ մարդիկ դες թասիբով եք քո ասացի պես, բայց Էրդողանին բան ասեք, Ալիևին պատասխանեք։ Լավ, Ալիևից վախում եք, առնորդ նախարարին պատասխանեք։ Այսինքն դուք այտենց ընտրողաբար հայրենասիրություն է, այն ասում է 50 եվրո, բայց այն բանը մեջը չի, այտենց չկա, այտենց չի լինում քաղաքականության մեջ։